Շատերը, որ Երևանից գալիս են, հիանում են այս բնությունով, հիանում են գյուղի տարածքով, տեղով եւ ցանկություն են հայտնում տներ գնել։ Եթե անհավատալի չի, ասեմ, որ 4 երիտասարդ ընտանիքներ, նույնիսկ մեկը դեռ ամուսնացած չի, 3 երիտասարդ ընտանիք, մեկ երիտասարդ, գյուղում երկուսը տուն են գնել, երկուսն էլ կիսաքանդված վիճակա, վերանորոգում են, պայմանավորվածություն ենք ստեղծում, որ այդ տները իրանք գնեն։ Գալիս են ապրելու։ Ես ասենք, մեկ-մեկ ես էլ եմ զարմանում, ասում եմ, ինչն ա ձեզ բերեմ ստեղ, ասում է բնությունը, մեկն ասում է սիրում եմ գյուղը, ուզում եմ աշխատեմ ստեղ ապրեմ։ Ես չեմ զարմանում, հետո ասենք կան օնլայն աշխատողներ, իրանց հանգիստ տեղ ա պետք, գալիս են գյուղերում տներ գնեմ եւ սկսեմ տներից աշխատել են, նրանց համար տարբերություն չկա Երևանում թե գյուղում։ Հավեր են գնում, այծեր են գնում, ոչխարներ են գնում։ Ուրախալի է, որ մարդիկ ուզում են գյուղատնտեսությամբ զբաղվեն, թեպետ այսօր գյուղատնտեսությունը մի քիչ անկման ծայրին ա կանգնած։ Սա հունական գյուղ ա, հույները գնացին, նորից հայերով վերաբնակեցրել են գյուղը եւ չեմ ուզի, որ նորից դատարկվի այս գյուղը։